Բարև ձեզ հարգելի հերոստա դիտողներ, բարև Սուրեն, ողջույն Դավիթ, համացանցի հետևորդներին յուրահատուկ բարևներ։ Ուր ենք ուղևորվում Դավիթ? Ուղևորվում ենք ծառավ աղբյուր թաղամաս Սուրեն, կրկին իմ հարևանությամբ, այսօր բացահայտելու ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող, մարզական մեկնաբան, Բայ-բայ, արդեն 50 տարի հայկական հեռուստատեսությունում գործունեություն ծավալող Դավիթ, ես գիտեմ, ամենահինը մենք ենք, Ռուդիկ Բարսեղյանն է մեզ այսօր սպասում։ Ես երեխա ժամանակ պապիկս էր շատ սիրում իր հատվածը լուրերի։ Լավ, գնանք բացահայտենք։ Գնացինք։ Բարև ձեզ, պարոն Բարսեղյան, բարև ձեզ, համացեք, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում Հարթումը, մենք պայմանավորվել ենք, ինձ շատ հոգեհարազատ հեռուստաընկերություն, մեծ հաճույք համացեք, դուք մեզ սպասում եք, ինչպես եք? Լավ եմ, չհաշված կորոնավիրուսի հետևանքները, դե կամաց-կամաց հաղթահարում ենք, ես կարծում եմ, ես էլ, արդեն սովորում ենք իր հետ ապրել, Վիրուսի հետ ապրել։ Ինչ արած։ Ինչպես է տրամադրությունը։ Գերազանց, որովհետև լավ ժամանակ եմ անցկացրել Ծաղկաձորում։ Ահա, ինչու Ծաղկաձորում։ Որովհետև ընդեղ սպորտ բազայի մոտ շենքում ունեմ բնակարան, որտեղ ամբողջ կյանքս այնքան սպորտ բազայի եմ անցավ ժամանակները, որ վերջը դարձա Ծաղկաձորցի։ Բարձր, պարոն Բարսեղյան, որտեղ ենք մենք գտնվում, սա ձեր բնակարանն է, թե… Սա իմ ավագ որդու բնակարանն է, Սուրեն ջան։ Քանի որդի ունեք։ Ես ունեմ 3 որդի, դուք գիտեք, ասում են մի հարցով եմ կյանքում գլուխ գովում, մնացած դեպքերում ես այդպիսի բաներ չունեմ, ասում են տղայից ժողովրդը ոնց է ասում, տղայից ինչ է լինում, տղա։ Տղայց տղա, լավ տղայց աղջիկ։ Ոչ, ես փոխել եմ այդ սկզբունքը, ասում եմ տղայց տղայ ալինում, լավ տղայց էլ զույգ տղա։ 3 տղա ունեմ։ Աղջիկ չունեցաք։ Չէ, ոչինչ, կոմպենսացվում է թոռներով, աղջիկները թոռներ։ Թոռնիկ աղջիկները շատ են։ Այո։ Շատ լավ։ Պարոն Բարսեղյան, ես ավագ որդուս բնակարանն ուզում եմ ասեմ, որովհետև ամառվա այս ժամանակաշրջան, որպես կանոն, կամ Ծաղկաձորում եմ, կամ այստեղ, որտեղ շատ ավելի զով է ավանում, ծառավ աղբյուրում։ Պարզ է, կանք առաջ։ Համեցեք։ Ես ինչ հիշում եմ, աչքերս բացեցի, հեռուստացույց են հին, սև ու սպիտակ էր այդ մեր տան առաջի հեռուստացույցը, միացնում էի և ձեզ էի տեսնում եթերում, քանի տարի անցավ։ Քանի տարի եք հեռուստացույց։ Դուք շատ սիմվոլիկ պահի եք եկել, սեպտեմբեր ամիսը, ամսին ավելի շուտ լրանում է, ինչ չեմ կարողանում ասեմ, 50 տարի հեռուստատեսությունում, 50 տարի հեռուստատեսությունում եմ։ Այսինքն 12-13 տարեկանից հեռուստատեսությունում եմ։ Չէ, մեծ, պաստորեն ես նախ սկսել եմ դպրոցի 10-րդ դասարանից, հետո այնպես եղա, որ շատ սարի նման հայր կորցրեցի և ստիպված էի նաև աշխատել, մտածել այդ մասին ընտանիքին օգնելու համար։ 70 թվականից ավարտել եմ դպրոցը արդեն հեռուստատեսությունում աշխատելով և մինչև այսօր չեմ հիշում ինձ, որ աշխատեմ մեկ տեղ։ Բայց ինչը պատճառ հանդիսացավ, որ դուք գնացիք հեռուստատեսություն։ Հեռուստատեսություն… Ո՞վ տարավ ձեզ հեռուստատեսություն։ Հեռուստատեսություն պատճառ դարձավ, բնականաբար այդ տարիքում ընդունվելու գերխնդիր էր, հայրիկիս ընկերը, մեր շատ
հարգարժան Արշակ Անանյան, Արշակ Աղաբեկիչը, վերջին լուրերի գլխավոր խմբագիրներ, այդպես ինքը իր միջոցով ես ստացվեց, որ ես մուտք գործեմ հեռուստատեսություն։ Մի անգամից հայտնվեցիք էկրանում։ Չէ, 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 իհարկե ոչ, ռեժիսորի օգնական սկզբում։ Ահա։ Եվ բախտս այնքանով բերեց, որ ես, գիտեք, ինչ ռեժիսորների մոտ եմ աշխատել։ Դա Էդուարդ Բադալյան, ֆանտաստիկ ստեղծագործող մարդ, Ռոբերտ Հովանիսյան, Էդուարդ Տեր-Սահակյան, Արտյոմ Մխիթարյան, Ռազմիկ Ավաքյան, բոլորին եմ հատ-հատ, մեկ առ մեկ շնորհակալություն եմ ասում, մինչև այսօր։ Մի շատ հետարքիր բան ասեմ, Ռոբերտ Հովանիսյանը շատ հայտնի էր, շախմատի վեջ ֆիլմը իր նկարահանելով, այդ վեջ ֆիլմի հեղինակներ, վեջը Տիգրան Պետրոսյանի և Սպասկու Մատչի մասին էր։ Եվ անցան տարիներ, բավականին տարիներ, 96 թվականին համաշխարհային օլիմպիադայի ժամանակ Ռոբերտ Հովանիսյանը կրկին անցավ օլիմպիադայի հետ կապված շախմատային ֆիլմի նկարահանման, և ինչ եք կարծում, ինքը ինձ կանչեց, որ ես լինեմ գլխավոր կոնսուլտանտ։ Տեսնում եմ, ես ուզում եմ սրանով ասեմ, սերունդների հաջորդայնության շատ տիպիկ օրինակ էր, և շատ եմ շնորհակալ իրեն, ինքը շատ կողմնորոշեց, որ ես դեպի սպորտը, ավելի շատ շախմատը թեք։ Հարցիս եք պատասխանում, հաջորդ հարցս հենց հետևյալն էր, իսկ ինչու հենց սպորտի ուղղությունը վերցրեցիք, դուք ինքն էդ մարզվում եք, հետաքրքրվում եք։ Ես, տեսնում եք, բարձրահասակ էի խաղում, դպրոցականների տեսակը, շատ կախոսակություն խնդրում եմ, շեղվենք այդ թեման։ Ես դպրոցականների Հայաստանի հավաքականի անդամ էի, բասկետբոլից, դա երևի որոշիչ դեր խաղաց, հետո երբ որ հեռուստատեսությունում վերջին լուրեր, հել էր կոչում, հեռուստատեսային լուրեր, հետո մենք մի քանի շատ նշանավոր դեմքերի հետ միասին բացեցինք հեռուստա համայնապատկեր հաղորդաշարը։ Ես սկսեցի համայնապատկեր հաղորդաշարում սպորտային ինֆորմացիաները գրել։ Աղամերիկ Ռոմիկ Սարդարյանի մեծ, կարող եմ ասել որպես մեծ եղբայր, իր հորդորով, իր նաև օգնությամբ, այդպես սկսվեց, և ընդամենը հեռուստատեսության պատմության մեջ դա ֆանտաստիկ երևույթ էր, ընդամենը 6 ամիս հետո ես դարձա ասիստենտ, 6 ամիս հետո դարձա ասիստենտ, և այդպես սկսվեց, ու բախտը այնպես տնորինեց, որ ես աշխատեցի այնպեսի ճանաչված աստղերի հետ, ինչպես են մեր Նարասուրենը, Նաներ Շլեպչյանը, մեր Այդա Ներսիսյանը, մեր Լևոն Պարոնյանը… Կանանց ամենասկզբից հիշեցիք և գեղեցիկ կանանցը… Բայց պանա, ես մեղավոր չեմ, եթե գեղեցիկի ես չգնահատեմ, չտեսնեմ… Ապա ով… Ոչոք ինչ չիների դրա համար… Կներկայացնեք ինչ ունեք ձեր տանը, մեր հաղորդումը տան մասին… Գիտեք, ստեղ իմ տանը ուրիշ կլիներ, այստեղ սա երևի իմ ավագ որդու ամենա ցանկալի նկարնա, իր ծնողների, հա, ես և իմ միակ սեփական հարազատ տիկինը։ Միակ։ Այո, միակ սեփական հարազատ, բայց ես կուզեմ, որ… Որտեղ եք ծանոթացել իդեպ ձեր կնոջը։ Ծանոթացել եմ Սայտնովա փողոցում, որտեղ իրենց տունն էր, բնակարանային տեղեր իրենց, ահա, մենք էլ իմ ամենամտերիմ ընկերների հետ մշտապես հավաքվում էինք, Սայատնովա փողոցում։ Իմիջ այլոց սիրելի հեռուստադիտող, նախքան նկարանումը սկսելը, ես կարծում եմ փոքրիկ տեսանյութ ունենք և կտեղադրվի այդ տեսանյութը, մենք բավականաչափ գինով ցած ենք,
Շնորհակալություն ձեզ, այո, եւ ձեր սիրելի միակ տիկինը մեզ հյուրասիրեց։ Սեփական։ Սեփական, ահա։ Ամենակարևոր բանը դա է։ Պարոն Բարսեղյան, հատուկ մեզ խմացրեցիք, որ չկարողանանք նկարել։ Քեֆս լավացավ։ Հիմա ձեր ժամանակներում, որ այսպես եթեր դուս գայինք, ո՞նց կլիներ։ Ես մի բան հիշեցնեմ։ Եղել է, գիտեք, պետք է հիշեք մեր Ալեքսանդր Սայադյանի։ Իհարկե հիշում եմ։ Իմ ծննդյան օրը Ալեքսանդր Սայադյանի հետ մեր տունը անենց ենք խմել, որ եկել ենք հեռուստատեսության ճանապարհին, անտառի մեջ պարկել ենք։ Ես եթե դուրս չէի գալ այդ ժամանակ, Սաշան պետք է բանաներ, նորությունները վարեր եւ փառք իրեն, էլի։ Կարողացավ տակից դուրս գալ։ Հրաշք, հրաշք։ Ցելի հեռուստադիտող սա նախաբանն է, ինչեւ նկարահանումը մեզ պարոն Բարսեղյանը խմացրեց, հիմա չգիտեմ ինչ արած։ Ձերիս ուրեն, Դավիթ ջան, որպեսզի ես իմ տարերքի մեջ մտնեմ, ավելի լավ է իմ սուրբ մասունքները ինձնից լավ պահում, պահպանում է որդիս։ Ահա։ Եկեք ես սուրբ մասունքներին։ Ձեր կնոջ հետ մի հատ հասկանանք, որ բնակավառից է, արդյոք սիրում է սպորտը, հետևում է ձեր մեկնաբանությունը։ Սպորտը սիրում հետևում է, բայց բժշկու է ինքը։ Մակաբր։ Պարզ է։ Եվ հեշտ է պարոն Բարսեղյանի կինը լինել։ Հիմա չգիտեմ, երևի հեշտ է, բայց երբ որ նա երիտասարդ էր, բարձրահասակ եւ Նարաշ Լեփչանի անունն է տալիս անընդհատ առաջինը։ Չէ։ Այդա Ներսիսյանի անունն է անընդհատ։ Ճամփորդում էր անընդհատ երիտասարդ ժամանակ երբ նա կոմանդիրովկաներ են եղել Շանթիջը։ Ուհ։ Միասին չեք մեկնել։ Ինչի՞ ստացվել, որտեղ երեխաները փոքր են։ Բա այդ 3 Արուսավան ձեր ամուսնուն անընդհատ ճանաչում էին, նա ուշադրության կենտրոնում էր, նկարվում էին նրա հետ եւ այլն եւ այլն։ Դժվար է անցել կյանքը ճանապարհը։ Չի, չի, հաճելի է։ Հաճելի է։ Ես վտանգ եմ զգում, ավելի լավ է թորնիկին կանչել մի քիչ։ Չէ, թորնիկ ունեք։ Բարև։ Այս պահին ունեմ 2 թորնիկ։ 3 զավակից 2 թորնիկ։ Պարոն Բարսեղյան, լավ չի։ Բայց մեղավորը ես չեմ։ Բա ով է։ Գերություն։ Մեղավորը ես չեմ։ Մեղավորը որդիներս են, հատկապես ավակ որդիս։ Ահա, ես կարծում եմ։ Իսկ ինքը Սուրեն ջան, սպորտային պարերի ֆեդերացիայից է, այո, միջազգային մրցաշարի հաղթող մի ձևում եւ մյուսում արծաթե մեդալակիր իմ Ինեսիկն է։ Ինեսա, հետաքրքիր նկարագրի։ Ո՞վ է ձեր պապիկը։ Մտիկ Վերսաղյանը հաղորդավար։ Ուհու։ Քանի տարի է հաղորդավար։ Երբ էլ է։ Երևի կես տարի։ Օ՜։ Պարզ է, եւ իսկ դուք ցանկցում եք նրա ճանապարհը բռնել, գնալ նրա ճանապարհով։ Հեռուստատեսությունը ձեզ հետաքրքրում է, Ինեսը։ Ինչն ասած, այդքան էլ չէ, ինձ հետաքրքրում է, ես ունեմ դառնամ գիտնական։ Ահա։ Շնորհակալություն, ես կարծում եմ կդառնամ։ Դուք կպարտանում եք ձեր պապիկով։ Այո։ Իսկ ինչպեսին է նա։ Ձեզ ժամանակ տրամադրում է, ձեզ հետ խաղում է, խորտներ տալիս է, ի՞նչ խորտներ տալիս է նա։ Նա բավականին ժամանակ է տրամադրում եւ խորտներ տալով չգիտեմ։ Չէ, խորտներ չի տալիս։ Չի ասում, որ պետք է միշտ հաղթող լինես, առաջինը լինես, լավագույնը լինես։ Չէ, այս ժամանակ ինքին միշտ ասում էր, որ պետք է միշտ կենտրոնանաս եւ ուշադիր լինես, որպեսզի կարողանաս բարձունքների հասնել բարի ասպարեզում։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ կանցնեն տարիներ եւ մենք կգանք ձեր տունին էսա, որպես լավագույն պարուհի։ Շնորհակալություն։ Գնանք առաջ։ Հա, հա, խնդրում եմ։ Այստեղ դեպի ուր են գնում։ Այստեղ իմ որդու ննջասենյակն է, որը ահա ինքը բերել այսպես ինձնից շատ ավելի լավ եւ ավելի հիմնավոր այս սուրբ մասունքները պահում, պահպանում է։ Այստեղ շատ ունեմ, ճիշտն ասած։ Ամենակարևորների մասին ես կարծում եմ, ամենակարևորներից հպարտանում եմ Հայաստանի վաստակավոր լրագրողի ոսկե մեդալով, ահա, եւ վաստակավորի կոչումով։ Իմիջայլոց մի բան ասեմ, Սուրեն ջան,
այսպես տեսնես, բոլորը մեդալներ են, բոլորը։ Իսկ ինչի համար եք խրախուսվել։ Մեծ ամասամբ խրախուսվել եմ, կարծում եմ, անբասիր աշխատանքի, նվիրվածության, անմնացորդ նվիրվածության։ Ինձ բախտ է վիճակվել շատ ավելի չարչարվել, հատկապես ամենադժվարին տարիներին, 90-ականներին։ Այո, 90-ականների մինչև 97-ը թվականը, երբ ղեկավարում էի սպորտ ստեղծագործական միավորումը, և հպարտանում եմ և Հայաստանի վաստակավոր լրագրողի կոչումով հպարտանում եմ սպորտ նախարարության բարձրագույն պարգև, էլի ոսկե մեդալով։ Հա, եթե կարելի է, ես ցույց տամ Դավիթին, համեցեք, ահա, խնդրեմ Դավիթ, ոսկե մեդալ։ Ինչալյոց ինչ կարծիք եք, լավ է, որ նախարարությունները միավորեցին, թե։ Իհարկե ոչ։ Ինչու։ Որովհետև մշակույթ, սպորտ, երիտասարդություն, կրթություն, գիտություն։ Խնդրեմ, ես ձեզ մի բան ասեմ, Սուրեն ջան, ազգի ճանաչողության հարցում շատ կարևոր դեր է խաղում սպորտը։ Մշակույթը, սպորտը, այո։ Այո, ինչու հատկապես սպորտը, ոչ թե ես էգոիստ եմ, սպորտային աշխարհի մարդ եմ, ոչ, պարզապես հավատացնում եմ ձեզ, որ դա եզակի դեպք է միայն սպորտսմենի, առաջին մեծության սպորտային աստղի համար է, օրներ կհնչեցվում և երկրի դրոշը բարձրացվում և երկրի առաջին դեմքի նաև, ինձ թվում ասելով ամեն ինչ ասված է։ Պարոն Բարսեղյան, վստահ եմ այստեղ հետաքրքիր բաներ կա, արագ, հա, բլից էսպես, հա, փորձենք ցույց տալ Դավիթին և հեռուստադիտողին։ Գիտեք, սրանք բոլորը, ասենք կա Օլիմպիական կոմիտեի, այո, Դրանց Շահինյան մեդալը, մարդ, ումով ես հպարտացել եմ, մարդ, ով շատ մտերիմ եմ եղել իր հետ, շատ, և հիմա էլ համարում եմ սպորտային աշխարհի ամենաինտելեկտուալ մարդը, որին ես հանդիպել եմ մինչև այսօր։ Ունեմ սեղանի թենիսի կողմից ստացված մեր Սարգսյան Ֆելիքսի ֆեդերացիայի կողմից, ունեմ… Ինչ ալես տարիների ընթացքում ձևավորվել է այսպես սիրելի սպորտսմեններ, ընկերներ և ոչ սիրելի, ոչ այդքան ընդունելի… Երևի թե մեծ սպորտում չունեմ անընդունելի կամ ոչ սիրելի սպորտսմեն, բայց շախմատի հետ իմ կապը մի քիչ ուրիշ է։ Իմաստունների խաղի հետ ես մեկ անգամ և մեկ ընդմիշտ կապվել եմ 80-ականների հենց սկզբից մինչև հիմա, ընդ որում արդեն 40 տարի ավելի ես ֆեդերացիայի նախագահության անդամ եմ։ Միչելոց մի անգամ ինձ Անատոլի Կարպովն ասաց հետևյալ խոսքերը Լվովում, աշխարհ առաջնության միջ փնջային մրցաշարի ժամանակ էր, երբ որ ես էլ գնացել էի մեր լպության սմբատը մեկ թե երկու տուր առաջ աշխարհ առաջնության ուղեգիր ձեռք բերեց, հենց միջ փնջայինում հաղթելով, մենք հանդիպեցինք և Կարպովն ասաց, որ կուզես մի պարտիա խաղանք, ես շատ բան ընդունեցի, ասի, տոլ, տի շտո, զիվայրսը, կուտա տամ յաստաբոյ շախմատի բան, իհարկե ինքը իրականում չէր ուզում իմ հետ շախմատ խաղալ, այդ շախմատի, այո, շախմատի տախտակը պիտի դնեինք և պտի զրուցեր, ես զգացի, ու նա ինձ ասաց, որ ինձ ասել են քո եղբայրները, Սմբատ Լպությանը և Ռաֆայել Վանյանը ասել են, որ դու անսահման շատ ես սիրում շախմատ, և դու իմացիր, որ մինչև իմ ականջներից մեջ այր խոսքեր ասեց, ավելի լավ է, որ դու այդ աշճան սիրես շախմատը, կան ավելի լավ խաղաս շախմատ։ Շատ հետարքիր բան ասեց, և հիմա էլ ես գտնում եմ, որ այն ինչ-որ, ասենք, չեմ կարողանում
շախմատով մրցակցել Վահանյանի կամ Լպուտյանի հետ, կոնպես ասում եմ նարդիով։ Ուժեղ եք նարդին։ Դե նարդին բախտի բանա նաև։ Չէ, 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 չէ։ Նայած ինչ կա, ինչ զարգա։ Չէ, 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 համաձայն չեմ կտրում։ Օրինակ իմ մյուս Այս տանը նարդի կա։ Կա այս նարդի, բայց ես չեմ փորձարկի հիմա, որ Կարճ եք սիրում թե երկարի։ Կարճ։ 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 Խնդրում եմ, հա, երբ որ ընդմի չենք այդ պահին։ Շատ լավ։ Հա։ Ես առաջարկում եմ հենց հիմա։ Ասեմ հետեւյալը։ Իմ շատ հարազատելի ընկեր, Արադի 73-ի տղաների հետ, բոլորի հետ անխտիր, ես ջերմ եղբայրական հարաբերությունների մեջ եմ ինչ առ այսօր։ Սերգեյ Պողոսյանը ինձ անվանակոչել է Նարդու Արադի 73։ Լուրդ։ Ազնիվ խոսք։ Կարող եմ համարցակ լինել և մի խնդրել, ընդամենը մեկ, լավ, երկու, որ ռևանշի բան հնարություն ունենամ, իրար հետ հա կարխան։ Իսկ սպիտակներով թե սևերով դուք։ Քաղաքական աստառ չտակ։ Չեմ տալիս։ Այ ուզում եի ես ասել, որ չտանք քաղաքական աստառ, ցանկացած քո գույնի քարերով։ Որով որ ես կցանկանամ։ Այո, որով դուք կցանկանաք, որովհետև նարդիի մեջ դա էական չի։ Կոպեկ կգցենք, բայց մինչև խաղալ ես առաջարկում եմ տեղափոխվենք խոհանոց, մենք նվերներ ենք բերել, հանձնենք եւ կշարունակենք նկարանումը, լավ։ Հիմա որ ձեզ փորձում եի ցուցադրել, անկեղծ եմ ասում, շատ բաների մասին ես մոռացել էի, հիմա չցուցադրեցի, որովհետև տեսնում եմ, որ իսկապես շատ անտիր է, այդտեղ մեդալներ ունեմ։ Ահա, խնդրեմ։ Իհարկե այն ամեն ինչ հնարավոր էլ ստանալ, ստացել եք։ Այո, մինչև այսօր։ Այո, եւ Տիգրան Պետրոսյանի ոսկե արծաթե մեդալներ, եւ համաշխարհային ֆեդերացիայից բրոնզ կամ արտի ստացել եմ։ Ինչ ասեմ, եւ վերջապես ամենակարևորը մեր նուրիշը։ Գնացինք դեպի խանութ։ Պան Բարսևյան, ուրեմն Բանդիվան կատ ընկերությունը Շիրակի մարզում, Բանդիվան գյուղում 2007 թվականից հիմնադրել է տոհմային անասնաբուծական ֆերմա Holstein Friese ցեղատեսակի կովերով։ Բանդիվան կատ ընկերությունը պատրաստում է կատնամթերք եւ պանիրներ սեփական ֆերմային կովերի կաթից, առանց կոնսերվատների, թարմ եւ անարատ։ Բանդիվան կատ ընկերությունը նաեւ իր արտադրանքը վաճառում է սուպերմարկետներում տեղադրված առանձին տաղավարներում, որտեղ հաճախորդը կարող է համ տեսել, համը տեսնել եւ որոշել գնի թե չգնի։ Տեսականին բազմազան է՝ կաթ, մածուն, թթվասեր, կաթնաշոր, լորի, չանախ, սուլուգնի պանիրներ։ Բանդիվան կատ կատնամթերքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից, շատ համով է։ Ես ասեմ չզարմանաք, բայց ես միշտ եմ օգտվել։ Միշտ ասելով վերջին 3 տարիներին մշտապես օգտվել եմ։ Եվ կարող եմ որակի մասին։ Որակի մասին ասել, որ դուր է գալիս։ Շատ կարևոր է։ Շարունակեք օգտվել, խորհուրդ եմ տալիս։ Ես շարունակելու եմ, եթե նույնիսկ այս առիթը չլներ, էլի պիտի շարունակի։ Ու մոտեցեք այդ տաղավարներին, համտեսեք, դուր Սա նորություն է։ Դուր չեկավ, կարող եք չգնել։ Սա նորություն է։ Եվ լավ մշակույթ։ Այո։ Սա նորություն է, հաճելի նորություն է։ Պարոն Բարսեղյան, ներկայացնեմ Սև Գրանյակ կոկտեյլը, չգիտեմ երբևէ փորձել եք թե ոչ, բայց խորհուրդ եմ տալիս։ Գրանյակ ապրանքանշանը ստեղծվել է Անի Յարտ ընկերության կողմից կոնյակ անվանումը փոխարինելու նպատակով, քանի որ ցավոք բոլորս գիտենք, որ շուտով կոնյակ անվանումը չի հանդիսանալու Հայաստանի սեփականությունը։ Ցավոք։ Այո, Սև Գրանյակ կոկտեյլը 12 տարվա հնեցման է, պարունակում է դեղցի դիստիլյատ, ասիական ակացիայի խեշ եւ մեղր, իսկապես շատ համեղ է, եւ երբ որ ճանապարհները բացվեն եւ դուք կրկին ճամփորդեք, մեր հայրենակիցները անընդհատ ինձ ասում են, ձեզ հետ բերեք Սև Գրանյակ, փորձենք, կտանեք ձեզ հետ։ Շատ լավ, շատ լավ։ Ինձ հետաքրքիր է, դուք կետչուպ սիրում եք։ Այո, այո, այո։ Խորհուրդ եմ տալիս օգտագործել Սլաբադա կետչուպը, շատ համեղ եւ որակով կետչուպ է, ինձ կծու տարբերակը հատկապես շատ դուր է գալիս։ Ներկայացնեմ նաեւ Սլաբադա ձեթը։ Ձեթը հանցում է օրգանիկ հսկողություն, ինչը առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Շնորհակալություն, կօգտվեմ կետչուպից, մշտապես օգտվում եմ։ Օգտվեք նաև ձեթից։ Շատ լավ։ Պարոն Բարսեղյան, մոտ կես դար մեկնաբանում եք սպորտը,
Շիկա էր կանայք են հաջողում սպորտում, թե սևահեր։ Ծուղակը գցեցի հարցը։ Լրիվ։ Կանայք կարող են լինել եւ շիկահեր, եւ սևահեր, ուղակի խորհուրդ եմ տալիս մազերի գույնը փոխեն որակյալ եւ պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ քալերի մասին է, այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ քալեր։ Շատ հաճելի է։ Ինձ չի վերաբերում, ես այն տղամարդկանցից չեմ, որ մազերը ներկում են։ Բայց դուք գնահատում եք, չէ՞, կամ շիկահեն, կամ շիկահեն են եւ ավելի շատ։ Գիտեք, դժվարանում եմ։ Խելացի կանաց։ Թույլ տվեք չպատասխանեմ։ Շատ լավ։ Չէ, կինը որ շատ խելացի է լինում, դա էլ մի բան չի։ Պարոն Բարսելյան, շատ եք խմում սուրճ, սիրում եք սուրճ։ Շատ։ Ներկայացնեմ Rio Grande սուրճը, կաֆե ստահամար 1-ը ներառում է տարբեր երկրներից ներմուծված ռոբուստա սուրճերի լավագույն փունջը։ Կաֆե ստահամար 2-ը ռոբուստա տեսակի լավագույն սուրճն է, կաֆե ստահամար 3-ը լավագույն արաբիկա սուրճերի խառնուրդն է։ Այստեղ ներքևում 12 թվականից Rio Grande-ն 3-1-ում լուծվող սուրճեր արտադրեց՝ Light Classic եւ Strong։ Ինչն է կարևոր շատ որակով սուրճը, մյուս կաֆեստաների մասն է խոսքը եւ ոչ միայն Rio Grande-ի արտադրանքի մասին է։ Ես ինքս գործարանում գտնվեցի վերջերս, ուսումնասիրեցի, հասկացա, որ մյուս արտադրողների նման ոչինչ չեն խառնում սուրճի մեջ եւ գաղտնիքներ ունեն, որպեսզի սուրճի համն ու բույրը պահպանվի աղացած տեսքով այդ տուփերի մեջ։ Խորհուրդ եմ տալիս Rio Grande-ի սուրճերից, կաֆեստաներից օգտվել եւ վայելել տարբեր տեսակները, եւ համարի 1-ը եւ 2-ը եւ 3-ը։ Ես 3-ն եմ շատ սիրում, արաբիկա։ Դու շատ ճաշակով երիտասարդես, ես անպայման քո խորհրդին կհետևեմ, որովհետեւ շատ եմ խմում։ Լավ սուրճ խմեք։ Հա, այո, շատ կարեւոր է։ Տեքստեր գրելու ժամանակ հատկապես շատ եմ օգտվում սուրճից։ Ես էլ ներկայացում եմ ադրելիս։ Եվ այսպես այնպես ստացվեց, որ ես սպիտակով պիտի խաղամ։ Այո։ Հա։ Այո, ընտրությունը կան։ Պարոն Բարսելյան, բայց բան, չէ, դուք ծանր եք տանում պարտությունը։ Շատ, բայց չեմ պատ։ Ես էլ եմ շատ ծանր տանում պարտությունը։ Պրակտիկ ես խաղը ես չեմ պատ։ Շտապօգրություն են կանչում բան։ Կարո՞ղ չխաղանք։ Չէ, խաղանք։ Ես գցեցի։ Այո։ Մայստրո, ես ասում եմ, սա բանը, բախտի խաղա։ Համաձայն չեմ ես։ 100% բանը։ Եթե դու հաղթում ես, դա դեռ չի նշանակում, որ բախտի բանը։ Բախտի բանը, վստահ եմ, զարդ, որտեղ որ զարդ կա, բախտի բանը։ Ես էլ զարդ բռնել գիտեմ։ Փարսի պես։ Հլը քաշվանք ստեր, սիրելի հերոստատ։ Ես մանկուց չեմ ունեցել այդ ժամանակը, այդ զարդ բռնելու արվեստի դիտակը։ Ահա, ես դու։ Քիբիթ։ Բայց դες խնդրեմ հերվից նկարահանեք, որ չերևա ում վիճակը ինչ է։ Իմ վիճակը քրիտիկական է, ես ասում եմ։ Սակայն ես բեշ, ես էլ չեմ։ Վստահ։ Համը դուրս է գա, հա։ Քիբիթ ասում։ Շեշուդ։ Ահա։ Այստեղ արդեն ճակատագրական է այս համար։ Չէ, ճակատագրական ոչի չկա։ Եկ շեշ։ Ճիշտ է։ Այո։ Ճարու դու։ Փանջուսը։ Էս փանջուսը։ Դա այստեղ, այս է ճակատագրական ինձ համար, ինչ է։ Շնորհակալություն, սա բայց բան ընդամենը զար բռնելու խնդիր է։ Չէ, ես ոստովանում եմ, կարող եմ մի բան ասել։ Ուսեմ կարողանում սարքել եւ զար բռնել։ Շատ լավ։ Եկ մի բան պայմանավորվենք, կնքենք պայմանագիրը։ Խնդրեմ։ Մենք մեր նարդու մրցավեճը շարունակենք ծաղկածուրում։ Սիրով, նաև քաղցած չենք սպասում հաղթում ենք արել։ Ես մեր ծաճույքով, բայց կարևորը, որ ես ձեզ ծաղկածուրում հյուրընկալեմ։ Շնորհակալություն։ Եվ խաղանք մենք իր սեղանով նորմալ նարդի։ Շատ լավ։ Քաղցած սպասում են հաղթում ենք արում ենք եւ մեր ծաճույքով։ Ես միշտ պատրաստ եմ։ Պարոն Բարսելյան, շարունակենք։ Բավականին երկար ընդմիջում տեղի ունեցավ, հիշեցինք ում հնարավոր է, ում հնարավոր չէ, քննարկեցինք բոլոր հարցերը, բայց այս պահին ձեր խոհանոցում ենք եւ հետարքիր է, թե ինչ է տեղի ունենում ձեր խոհանոցում եւ ով է
մեկնաբանում, իսկ ով է խաղում խոհանոցում։ Ահ, նախ ասեմ, որ մի քիչ ուշքի գալ է պետք նարդու պարտությունից հետո։ Ում պարտությունից հայտնի չէ, չմեկնաբանենք։ Իմ, բայց ասեմ, որ ստեղ ես գլխավոր դերակատարը չեմ, ստեղ խաղացողը մադամնա, իմ սիրելի։ Քանի տարի միասին եք։ Շատ վաղուց է։ Չեք հիշում։ 42։ Եվ ինչպիսի խոհարար է ձեր կինը։ Հրաշալի, հրաշալի։ Ընթացքում տեղի ունեցավ, թե այն պահից, երբ որ միասին էիք արդեն, նա բոլոր խոհարարական հմտություններին տիրապետում էր։ Երևի ընթացքում։ Ընթացքում նաև։ Ձեր մայրիկն էր լավագույնը։ Մայրիկը գիտեր իմ ամենասիրելի կիրակուրները, դա այդ ուկրաինական բորշն է։ Ահա, երկրորդ օրվանը։ Անպայման, երկրորդ օրվանը։ Եվ ինքը կարան լավ տիրապետեց հետևյալ սկզբունքին, տղամարդու սրտի բանալին, ստամոքսի միջոցով։ Հիմա ինքը գիտի, ասում է, լավ դու զարմանում եմ, չես ձանձրանում նույն բորշից, ասել եմ ոչ։ Շաբաթը մեկ անգամ փաստորեն ձեր տանը բորշը շատ։ Եթե շուկ երեքի լինի, չի դժգոհում։ Պարզ է։ Իսկ դուք, պարոն Բարսեղյան, որից է խորական հմտություններ ունեք, թե։ Չէ, ինքը ես շատ եմ շնորհակալ իրեն, ինքը չի թույլ տվել, որ ես խորանամ այդ մասնագիտության մեջ, դուք գիտասեն, բացի… Վստահ եմ, գիտեմ, բոլոր մրցակցություններում եղել եք, որ երկրի խոհանոցը ձեզ զարմացրեց։ Ճիշտն ասած, որպես երկիր առավել զարմացած եմ և հրճվանքս չեմ կարողացել արտահայտել, հատկապես կապված Ավստրալիայի հետ կանաչ մրցակցը։ Լավագույն ստեյքը այնտեղ է։ Այո։ Լավագույն միսը։ Եվ ասեմ, որ լավագույն ժամանցի վայրերը, լավագույն, գիտեք, օտար երկրում միշտ վտանգ կա, չէ։ Ավստրալիայում կարելի էր ամբողջ գիշեր փողոցում քայլել առանց որևէ վտանգի զգացողության։ Ես կարծում եմ, սա ամենակարևոր, իմ տեսած երկրներից, եղել եմ բոլոր մայրցամաքներում, իմ տեսած երկրներից ամենահրաշալին Ավստրալիան։ Մենք ձեր խորհրդարական ունակությունները պայմանավորվեցինք փորձել ծաղկաձորում և մոտ ապագայում կարծում եմ այնտեղ կհանդիպենք։ Ինչ է տեղի ունենում այստեղ, սա ինչ վայր է։ Սա հյուրասենյակ։ Հյուրասենյակ, նաև ճաշասենյակ։ Ինչ ասեմ, բոլորը որդուս, ավագ որդուս ճաշակով իր նախասիրություններով է արված և այստեղ ես, ինչ ասեմ, իմ ձեռքի բանը չկա։ Իսկ հետաքրքիր է, դուք բազում ընկերներ ունեք սպորտի ասպարեզում և ոչ միայն։ Այո։ Ձեր տուն հյուր շատ է գալիս, այդ մշակույթը կա, մինչև այս վիրուսը։ Այո, իհարկե, բայց ավելի շատ մի քիչ տղամարդկային բանով դրսերում ենք հանդիպում։ Զորում հանդիպելու մշակույթը շատ։ Չմոռանաք, ես լոռեցի եմ և ձորի իմ համար դա ամեն ինչ է։ Այդ ձեր ասած բուն ձորը բառը։ Հասկանալի է։ Մինչև հաջորդ հարցին անդրադառնալը, հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը, ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, և կարող են հետևել մեզ Instagram-ում։ Որքանով եք դուք սոցիալական ցանցերում ակտիվ, քանի որ խոսեցինք այդ մասին։ Մեկ երկու ամիս է, որ ակտիվացել եմ։ Էն էլ գիտեք ինչ եմ ակտիվացել, անկեղծ ասեմ, ես չեմ կարող առանց գրելու։ Հիմա նաև արձակուրդ էր հաղորդումը և ընդեղ աշխատանքի տեղն էլ, գնում նախորդ տեքստեր էի գրում։ Հետո ձանձրացա նաև դրանից, հիմա մեկ-մեկ ակտիվությունս այդպես եմ դրսևորում, բայց շատ ակտիվ իմ թորնիկս, շատ ակտիվ։ Օգնում է ձեզ։ Հա, շատ։ Հետևում է ձեր էջին։
Եվ ձեր թորնիկը չի պատկերացնում, թե առաջ, որպիսի ինչ-որ մի բան նկարահանվեր, ինչ պրոցես էր պետք անցնել։ Մի փոքր կբացայք շակերտները, եւ ձեր թորնիկի համար, եւ երիտասարդ հեռուստադիտողների։ Թող ինձ ներեն մեր նորահայտությունների եթերների։ Թող ներեն իհարկե, բայց չեմ կարող չասել։ Գիտեք, չեմ ընդունում ես կոմպյուտերացված ժուրնալիստներին։ Ես ասեմ հետևյալը, ոչ մի ստեղծագործական միտք գրեթե չկա։ Նույնիսկ տարածքալով որևէ մի տեքստ, մեկը մյուսից արտագրելով, այսինքն այդ տարածքալն էլ մեջը առանց չեն էլ նայում արդեն։ Հենց այդպես էլ այս կայքից այն կայք, այն կայքից այն կայք։ Ես շատ կուզենամ, որ այդ կոմպյուտերը ստեղծագործական միտքը շատ է բթացնում, հավատացնում եմ ձեզ։ Բողոքում է, տեսնում եք, նոր սերունն է, ես չեմ մանում։ Ինչ ասաս չլսեցի։ Ասեց համաձայն չեմ կեսել։ Հանդրեմ, այսինքն հեշտին գնալու, հեշտին վազելու, այլ մի քիչ ժողովրդական ասեմ, ուղեղին զորտալու ոչ ոք չի ուզում։ Շատ լավ, երբ որ դուք նոր եք սկսում ձեր գործունեությունը հեռուստատեսությունում, կարծեմ, եթե չեմ սխալվում, ընդամենը մեկ ալիք ունենք, չէ՞, թե երկու։ Մի րոպե, չէ, արդեն գիտեք ինչ էր։ Երկու ալիք կար։ Չէ, մեկ ալիք է։ Մեկ ալիք։ Մեկ ալիք է։ Սահմանափակ քանակությամբ հաղորդումներ եւ հաղորդավարներ։ Այո, այո, այո։ Այսօր անսահմանափակ։ Այո, այո, այո։ Հեռուստաընկերություններ կան եւ օնլայն կան։ Սուրեն ջան, ես չեմ կարծում իմ հետ չես համաձայնվի, որ մեր փոքր երկրի համար այսքան հեռուստաընկերություն շատ է։ Իհարկե բազմակարծությունը շատ ընդունում եմ։ Գովելի փաստ է, բայց ոչ մեր նման փոքր երկրի համար հիմա այդ ինչա։ Հիմա ինչ ուզում ասում եմ, դարձրեք երեկոյան ժամերին բացարձակ նույն ինֆորմացիան, բացարձակ նույն կես ժամ, մեկ ժամ տարբերությամբ լուրերը նկատի ունեն։ Կամ նախագծերը բոլորը նմանատիպ են։ Նմանատիպ ORT-ից բանից մի տեսակ արտագրված, դեռ ինձ ներեն բոլորը, բայց դա բան չի։ Իսկ ինչ պատճառը ո՞րն է։ Պատճառը ո՞րն է, որ նորը չունենք, մերը չունենք։ Մերը չունենք, պատճառը ուղղի հետ է կապված։ Հա, իհարկե։ Ֆանտազիա չունենք։ Ֆանտազիա չկա եւ չկա բան։ Համապատասխան գրագիտություն։ Դավիթը ֆիքսեց նկարը, կարծում եմ կմեկնաբանեք, թե ում նկարներն են։ Ուրեմն գիտեք ոնց է, ես այս լրիվ ավակ որդուս Գևորգի ճաշակով են նկարները, դրա համար ես չեմ մեկնաբանի, ճիշտ կլինի ինքը մեկնաբանի, ես իմ տանը ունեմ իմ սիրելի նկարները, որոնցում տարբեր է լրիվ, լրիվ տարբեր է, բայց եթե իմ որդուն, ինձ օրինակ այս նկարը Մուրադյանի նկարն է, շատ է դուր գալիս եւ չգիտեմ։ Դուք ավելի համեստ պայմաններում եք ապրում, թե նմանատիպ։ Չէ, անհամեմատ համեստ։ Պարզ է, ձեր տղան տեսնում եմ, որ կարդում է եւ այստեղ հետարքի ժամանակակից գրքեր տեսա։ Դուք սա ի՞նչ գրքեր է։ Նա երևի վերջին մոհիկանն է, որ շարունակում է գրքեր առնել ու լցնել, ես որ հիմա բացեմ դարակները, ինքան գիրք կա։ Մի փոքր գնահատական տվեցիք այսօրվա հեռուստատեսությանը։ Այս գրքերը միայն սա չէ։ Հլնդե նայեք, հլնդե նայեք, ամեն ինչը թորնիկ ինձից լավ գիտի։ Պարզ է։ Ինչպես անել, որ այսօր հեռուստատեսությունը վերել կապրի։ Ա, շատ բարդ հարց եք տալիս, Սուրեն ջան։ Շատ բարդ հարց եք տալիս։ Ինչ ասեմ։ Դուք ձեզ մեղավոր չեք համարում, որ երիտասարդները ոչ այնքան
որակով հաղորդումներ են եթեր տալիս կամ այդպես մենք առաջ չեն գնացել, որովհետև դուք նաև պետք է պատասխանատվություն վերցնեք, որպիսի հեռուստատեսությունը զարգանար եւ ձեզնից հետո թողեք գրագետ լրագրողների։ Ընդունում եմ դա եւ ասեմ, որ հիմա 70 թվականից մինչեւ այսօր չի եղել տարի, որ ես մեկ տեղ աշխատեմ, կամ սովորել աշխատել եմ, կամ երկու տեղ, կամ 3, 4, 99-ից մինչև 2004 թվականը, օրինակ, 4 տեղ աշխատում էի ես միանգամից, նախ Միկա ֆուտբոլային ակումբի մամուլի պատասխանատուն էի, մեր օլիմպիական կոմիտեի լրատվական ծառայության պետն էի, իմ և ձեր սիրելի Պրոմեթևսում սպորտային բաժինը ղեկավարում եւ ունեի իմ հաղորդումը եւ լույս էի տեսնում հայկական ֆուտբոլ գունավոր թերթը 4 տեղ, այսինքն միշտ է ինձ առաջարկություն եղել, որ դասավանդ եմ մայր բուհում էլ, հիմա հետարքիր հարց տվեցիք, նաեւ ես էի մտածել այդ ուղղությամբ եւ հիմա խոսք եմ տվել, որ հիմա մեր ֆիզկուլտուրային մայր բուհում կա ամբիոն մարզական լրագրության եւ ինձ հորդորում, խեղդում իմ սանուհիներից մեկն է, իմ անդեղ ամբիոնի վարիչը, մեր Արևիկ Բաղդասարյան, եւ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ երևի դասավանդեմ։ Շատ լավ է։ Պարոն Վարսեգյան, դուք բազում երկրի բազում ղեկավարներ եք փոխել եւ ժամանակաշրջաններ ապրել։ Այնուամենայնիվ, որ ժամանակաշրջաններ ամենածաղկունը Հայաստանի Հանրապետության համար եւ ձեզ համար ամենաբարենպաստը։ Գիտեք, ես ուզում եմ ուղղակի հուսալ, որ դա դեռ արջևում է։ Ուզում եմ այդպես ասել։ Շատ դիվանագիտական պատասխան։ Որովհետեւ այո, իսկապես ինձ բախտ է վիճակվել այս նկարը, սա իմ գերդաստանն է։ Երեք տղաները։ Այո, ավակ որդիս, Արմենը, Կարենը, այս հարսիկները, այս էլ մեկը թորնիկին տեսակ, մյուս թորնիկը եւ իմ միակ սեփական հարազատ տիկին, ոնց որ ասեմ։ Ինչ եք անդադ նշում դրա մասին։ Դե որովհետեւ միակ սեփական հարազատքին նշանակում է, որ ոչ սեփական ուրիշ կանայք կան։ Իհարկե կան, բայց ես ինչ կապ ունեմ իրենց հետ։ Հա, հասկանալի։ Շատ լավ, ինչ կա այստեղ, որ ինչը կցանկանայիք մեզ ցույց տալ կամ խոսել, միգուցե դուրս գանք բաց պատշգամբ։ Գիտեք, ստեղից շատ հետարքիր տեսարան է պատշգամբից։ Նա Դավիթին ես կխնդրեմ։ Գնանք դուրս։ Հա։ Ահա, դուրս եկանք բաց պատշգամբ։ Այ տեսեք ինչ տեսարան է, կարծում եմ դիտարժան է շատ, որտեւ արչևում բուսաբանական այգին է եւ հուսանք այստեղ երկնակերեր չեն կառուցվի երբևիցե, հուսանք այո, միշտ վերջինն է մեռնում, չէ՞, հուսանք, եւ կարծում եմ, որ նայեք, մի քիչ ամայացած է վիճակը բոլոր դեպքերում, բայց եթե պետք է այսպես չորուց համակ դառնա, կարծում եմ ավելի լավ է թող երկնակերեր բարձրանան։ Չէ, ավելի լավ է ջրենք։ Է որ չեն ջրում։ Այ մի բանն է մեզ մոտ շատ ուժեղ, այն որ սեփականն է, նա շատ լավ, հանրային ոչ մի բանի ուշադրություն չի դարձվում։ Պարոն Բարսեղյան, ինչ վիճակում է այսօր մեր սպորտը, արդյոք ճգնաժամի մեջ է, թե բնականաբար ոչ միայն մեզ մոտ, ամբողջ աշխարհում է, եւ հետարքիր է, որ այսպիսի դեպք օլիմպիական խաղերը հետաձգվեցին, համավարակը իր սև ու չար գործը կատարեց, բայց ասեմ, որ մեր սպորտը լավ վիճակում է, ընդհանուր լավ վիճակում է, ուղղակի մի վտանգ եմ ես զգում, իմ ուսումնասիրություններով տեսնում եմ, որ համաշխարհային սպորտում տենդենց է գնում այն ուղղությամբ, որ ծանրամարտ, ըմբշամարտ ուզում են օլիմպիական խաղերից անեն։ Ինչո՞ւ։
Դե իրենց կարծիքով որ դիտարժան չէ։ Այդ դեպքում մենք շատ կտուժենք, հայեր։ Կտուժենք, հայտարար իրավիճակում կարող ենք հայտնվել։ Բայց հուսամ որ այդպես չի լինի եւ դեռ ավելին մենք կունենանք այնպիսի սպորտաձևեր, որոնք ասենք նոր են մտնել օլիմպիական խաղերի ծրագրի մեջ, հանձինս օրինակ կարատեի, ունենք այդ կարատեից Կամովնանյան օրինակ։ Աշխարհի երրակի, Եվրոպայի կրկնակի չեմպիոն եւ մենք կհասցնենք։ Պարզ է, պարոն Բարսեղյան, ինչ նորարարություն է կարել հեռուստատեսության պատմության մեջ 50 տարվա ընթացքում։ Այ խոսեցինք արևելյան մարտարվեստների, մարզաձևերի մասին։ Ես ասեմ հետեւյալը, որ դեռ 90 թվականին ինձ բախտ վիճակվեց նպատակային այցով 2.5 ամիս լինել Չինաստանում, ուսումնասիրել եմ կարատեն, ուշուն եւ հետ վերադարձից հետո ես 77 թվականին հիմնադրեցի Օլեգ Աղաջանյանի հետ միասին բաժնի վարիչներ սպորտ խմբագրության շախմատի դպրոց հաղորդաշարը։ Այ 90 թվականին հետ վերադառնալուց կարճ ժամանակ հետո, երբ որ արդեն ես էի գլխավորում սպորտ ստեղծագործական միավորումը, բացեցին կարատեի դպրոց եւ ուշուի դպրոց ուսումնական դասընթաց հաղորդաշարերը։ Մեծ ձեռբերում էր այն ժամանակ։ Իհարկե։ Ես ասեմ, գիտեք, ձեռբերում ենքանով, որ շատ մեծ տեղ էր տրվում սպորտին, ժամ էր տրվում։ Հիմա այդպես չէ։ Գնանք առաջ, սենյակներ կան, որտեղ չենք եղել։ Իհարկե, ինձ շատ ավելի հեշտ կլիներ, եթե ոչ թե ձեզ հյուրընկալեի ավագ որդուս բնակարանում, այլ ասենք իմ տանը, ինչպես ասում են, անկյուններն էլ գիտեմ։ Հիմա բոլոր դեպքերում այստեղ իմ տիկինս ավելի շատ բան գիտի, քան ես այս տան հետ կապված։ Կապիտան կամանդը, սպորտային լեզվով ասեմ, կապիտան կամանդը ինքն է։ Հա, այդպես է։ Հա։ Չէ, բան հարցերում։ Տան հարցերում։ Այո։ Լավ, տան կենցաղային հարցերում։ Ինձ թվաց բոլոր հարցերում։ Չէ։ Ձեր եթերները ձեր կինը քննադատել է երբևիցե։ Իմ ասեմ, որ ամենա գլխավոր եւ ամենա արժեքավոր քննադատը եղել է վաստակառուցուհի մայրս։ Ես առաջի հերթին բոլոր եթերների ընթացքում եւ հետո ոնց որ առաջի պատասխանատուն իր առջև ես եմ եղել եմ։ Առաջինը ես եմ իրեն պատասխան տվել ու դրա համար շատ շնորհակալ եմ։ Պարոն Բարսեղյան, թերևս վերջին հարցը, ի՞նչ չեք հասցրել դեռ անել։ 3 զավակ ունեցել եք, վստահ եմ ծաղկաձորում ծառ տնկել եք, տուն կառուցել եք, տներ եք կառուցել։ Այո, ի՞նչ չեք հասցրել։ Միակ բանը, որ հիմա ցանկանամ, ուզում եմ խոսքս ավագ որդուս ուղղել, այս կյանքում միակ բանը, որ երազում եմ, դեռ չի կատարվել, շատ կուզենամ ավագ որդիս ամուսնանա, ունենա ընտանիք։ Ընտանիք ամենակարևորը որդի ունենա, եթե իր անունը դնի Ռուձիկ, կլինի Ռուձիկ Գևորգի Բարսեղյան, այն ինչ որ ես կամ։ Ես դա շատ կուզենամ։ Մնացած բոլոր հարցերում ես դժգոհելու ոչինչ չունեմ։ Ունեմ հրաշալի ընտանիք, հիանալի տիկին, լավ որդիներ, լավ հարսեր, թորնիկներ, ընկերներիցս շատ գոհ եմ։ Ունեք հեռուստատեսություն հարազատ, որտեղ եթերաժամ ունեք։ Այո։ Իմիջալից հետաքրքիր է, ոնց կարել է 50 տարի հեռուստատեսությունում դիմակայել։ Այդ ինչ արժանիքներ պետք է ունենալ, այդ ինչքան հետաքրքիր պետք է լինել։ Ինձ թվում է, օգնում է դա մեծի նկատմամբ արգանքը։ Ահա, ձերս է։
իմ աննացորդ սերն ու աշխատասիրությունը։ Ես, Սուրեն ջան, նույնիսկ այսօր, 50 տարի հետո, ամեն եթերից առաջ, եթե իմ սրտի թրթիրը չլինի, ինչ ժամանակին դա ասել է շատ լավ մասնագետ, եթե սրտի թրթիրը չեղավ, ուրեմն ես շարքային արհեստավոր եմ դառնում, արհեստները շատ լավ բան է, ես վատ իմաստով չեմ ասում, պտի լինի միշտ սրտի թրթիրը, հուզմունքը, ներքին հուզմունքը։ Շնորհակալություն, հուսանք սրտի թրթիրը դեռ երկար ձեզ հետ կլինի և հետարքիր եթերներ կունենաք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես ձեր այցելության համար և ասեմ, որ վաղուց, շատ վաղուց, միշտ հրաժարվել եմ, բայց չգիտեմ։ Լորեցին լորեցուն կմերժի։ Բացի լորեցին, բահա երկուսը, մշակույթը, Պրոմեթևսը։ Շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն։ Պարոն Վարսեգյան, շնորհակալություն, մենք գնացինք, իսկ դուք ինչով եք զբաղվելու։ Ես այսօր դեռ չեմ հասցրել աշխատանքի, պիտի գնամ անպայման, բայց ես հրաժեշտ չեմ ուզում տալ, ոնց որ պայմանավորվեցինք։ Ես ասում եմ ձեզ, մինչ նոր հանդիպում, Ծաղկաձորում։ Ստեսություն, շնորհակալ ենք։ Հաջողություն ձեզ։ Սուրեն, չամանչեցիր։ Ինչի համար, Դավիթ։ Նարդի։ Դավիթ, գիտես ինչ ախր։ Ես կարողանում եմ, տիրապետում եմ այն դեպքում, երբ որ մեջը բան չկա, երբ որ մեջը մի բան ալինում, հետաքրություն, այդ դեպքում ես պարտվում եմ։ Հուսանք մոտ ապագայում, ինչպես խոստացանք պարոն Բարսեղյանին, կհանդիպենք Ծաղկաձորյանի և ռեվանշի իրավունքով, Դավիթ, ես կպարտվեմ, խոստանում եմ, բայց պետք է հետաքրություն լինի, ինչի վրա, ինչ որ մի բանի վրա պետք է տարա։ Արդյունքների մասին մեր հեռուստադիտողը կիմանա համացանցից։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը, մնացեք խաղաղ և առողջ։ Ցտեսություն։